Ողջույն բոլորին, այսօր հայկական խոհանոցում թխում ենք մածունով մի շատ համեղ բիսկվիտ, որը շատ հաճախ անվանում են նաև զեբր թխվածք։ Դե ինչ, սկսենք։ Արդյունքում պետք է ստանանք բարձր, գեղեցիկ նախշերով, փափուկ, շատ համեղ բիսկվիտ։ Այս բիսկվիթի համար լրացուցիչ ջնարակ կամ կրեմ պատրաստելու անհրաժեշտություն չկա, քանի որ այն իսկապես շատ փափուկ է ստացվում։ Զեբր բիսկվիտ թխելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Մածունով պատրաստվող խմորեղենները շատ համեղ են ստացվում, եւ մածունը օգնում է, որպեսզի խմորեղենները ստացվեն փափուկ եւ ծակոտկեն։ Կարելի է ասել, մածունը հայկական խոհանոցում անփոխարինելի բաղադրիչ է։ 4 ձուն հարում ենք 250 գրամ շաքարավազի հետ այնքան, մինչև զանգվածը մի փոքր փրփրի։ Ես հարում եմ էլեկտրական հարիչով, դուք կարող եք օգտագործել նաև ձեռքի հարիչ։ Ձուն և շաքարավազը լավ հարելուց հետո ավելացնում ենք 250 գրամ սենյակային ջերմաստիճանի մածուն, 100 մգ արևածաղկի ձեթ, 1 թեյի գդալ սոդա և 1 թեյի գդալ վանիլային շաքարավազ։ Զանգվածը մի լավ խառնում ենք և ավելացնում ենք 350-ից 400 գրամ ալյուր։ Ալյուրը ավելացնում ենք այնքան, որ ստացվի թույլ խմոր։ Ալյուրի չափը կախված է բաղադրատոմսում օգտագործվող հավկիթների մեծությունից։ Այդ պատճառով ալյուրը մի փոքր զգուշությամբ ավելացրեք։ Ալյուրը պարտադիր մաղում ենք, որպեսզի ալյուրը հագեցնենք թթվածնով։ Պետք է ստանանք նման խտության խմոր։ Այն կարծես հիշեցնում է խտացրած կաթ։ Խմորը հավասարաչափ բաժանում ենք 2 մասի և մեկ մասին ավելացնում ենք 2 ճաշի գդալ կակաո։ Կակաոն ավելացնելուց հետո եթե խմորը մի փոքր պնդանա, ապա կարող եք ավելացնել 2-ից 3 ճաշի գդալ սպիտակ խմոր կամ պարզապես գոլ կաթ։ Ջեռոցի տապակի վրա քսում ենք ձեթ և գդալ ավելացնում ենք մեր պատրաստած խմորը։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի կոճակը։ Դա ձեզ համար դժվար չէ, իսկ ինձ համար շատ հաճելի է։ Խմորը ավելացնելիս հետևում ենք գույների հերթականությանը։ Սկզբում լցնում ենք բաց խմոր, այնուհետև մուգ խմոր և այսպես շարունակ, մինչև մեր խմորը վերջանա։ Այս խմորեղենը շատ գեղեցիկ կտրվածք ունի։ Պատրաստեք և կհամոզվեք ինքներդ։ Փայտե ձողիկով գեղեցիկ նախշեր ենք անում։ Եզրային հատվածներից փայտի ձողիկը տեղաշարժում ենք խմորի միջով դեպի տարայի կենտրոն
Եվ ահա ստացվում են գեղեցիկ նախշեր։ Խմորը թխում ենք նախապես տաքացված ջեռոցում 200 աշճան Ցելսիուս ջերմաստիճանում։ Բիսկվիթը արդեն պատրաստ է։ Վայելում ենք 1 գավաթ սուրճով կամ թեյով, ընտանիքի անդամների հետ։ Տեսեք, թե որքան փափուկ և ծակոտկեն է ստացվել։ Այսօր էլ այսքանը։ Պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված։ Ցտեսություն։